Շնորհակալություն։ Ես իմ հարցը ուղղում եմ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահին։ Հայաստանում բարձր է գնահատվում Ֆրանսիայի քաղաքական հայտարարությունները, որոնք միտված են հայ-ադրբեջանական, թե Ղարաբաղի ադրբեջանական հակամարտությունների խաղաղ կարգավորմանը, բայց այստեղ մեզ մոտ հարցեր են առաջանում, թե ինչու այդ քաղաքական հայտարարություններին զուգահեռ պաշտոնական Փարիզը նաև պատժամիջոցներ չի կիրառում ագրեսոր համարվող Ալիևի նկատմամբ, որի գործողությունների հետևանքով զոհվում են հայ խաղաղ բնակիչներ, Հայաստանի սուվերեն տարածքներ են գրավում, և արդեն մեկ ամիս է Ալիևի գործողությունների արդյունքում փակվել է արցախցիների համար կենսական նշանակություն ունեցող միակ ճանապարհը, ինչու, խնդրում եմ հստակ ասել, Ֆրանսիան պատժամիջոցներ չի կիրառում։ Aujourd'hui, nous croyons plus que tout à une solution pacifiée à la reprise du dialogue. Et c'est pour cela qu'aujourd'hui, tant de tous les efforts ont été mis en place. Nous avons tous les efforts ont été mis en place. Այլ ճանապարհներ տեղին չէ կիրառել, քանի դեռ հնարավոր խաղաղության և երկխոսության ճանապարհը ամբողջովին սպառված չէ, քանի դեռ ամեն ինչ չենք փորձել այս առումով, և մեր էներգիան 100%-ով դեպի այդ կարգավորումն է ուղված։ Ռուզաննա Ստեփանյան, Ազատություն ռադիոկայան։ Հարցս ուղում եմ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահին։ Ես կուզենայի իմանալ, արդյոք Ֆրանսիան պատրաստ է փաստահավաք խումբ ուղարկել Լեռնային Ղարաբաղ և Լաչինի Միջանցքը, այդ մասին կոչով դիմել է միջազգային հանրությանը և վարչապետը, այսօր այդ մասին նաև բարձրաձայնեց Հայաստանի արտաքին գործերի նախարարը, և ընդհանրապես դուք հնարավորություն տեսնում եք, որ Ֆրանսիան փոխարինի ռուս խաղապահներին Արցախում։ J'ai pas compris le début de la question sur les groupes d'établissement. Cela concerne. Ah, d'établissement des faits. D'accord, d'accord. Très bien. D'accord, très bien. Je vous remercie. Écoutez, aujourd'hui, nous avons eu sur la frontière entre les deux. Այսօր Ադրբեջանի և Հայաստանի սահմանին կա այս առաջին եվրոպական դիտորդական խումբը, որը կարողացավ սահմանի երկայնքով տեղակայվել, և կարծում եմ, մենք հուսով ենք, որ կկարողանանք ևս մեկ անգամ դիմել Եվրոպային, որպեսզի կարողանանք ևս մի առաքելություն բերել, տեղում տեղակայել, բնականաբար այս քննարկումները շարունակում են, սա այն դիրքորոշումն է, որ պաշտպանում է Ֆրանսիան, բայց անհրաժեշտ է, որ յուրաքանչյուր անդամ պետություն համաձայն լինի այդ դիրքորոշման հետ, և այսօր Ֆրանսիան չի փոխարինում Եվրամիությանը երկու երկրների սահմանին։ Ինչ վերաբերում է փաստահավաք առաքելությանը, ես չգիտեմ, արդյոք հայկական իշխանությունների կողմից նման դիմում եղել է Ֆրանսիան, երբ եղան դիմումներ, օրինակ Ուկրաինայի կողմից, պատասխանեց այդ դիմումներին, այդ խնդրանքին, ուղարկելով մի շարք փորձագետներ, բայց չգիտեմ, արդյոք Հայաստանը նման դիմում ձևակերպել և ուղել է Ֆրանսիային կամ Եվրոպային, ուստի չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Ներողություն, խոսքը Արցախում և Լաչինի միջանցքում փաստահավաք խումբ ուղարկելու մասին է, ոչ թե Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Արգելի Ռուզաննա, եթե ես չեմ սխալվում, դրա համար առնվազն պետք է նաև Ադրբեջանի համաձայնությունը, և դուք նաև գործընկերը նշեց Հայաստանի իշխանությունների կողմից հայտարարությունները, բայց արդարացի հնչում է, որ դրա համար պետք է բոլոր կողմերի համաձայնությունը, և այս պարագայում Ֆրանսիայի Հանրապետությանը մենք միայն կարող ենք շնորհակալ լինել, և անդրադառնալով նաև նախորդ գործընկերոջ հարցին, ես ուզում եմ մի բան մենք ֆիքսենք, հա, Ֆրանսիան մեզ պետք է որպես միջնորդ, այլ ոչ թե որպես կողմ,
Ֆրանսիան առանց այդ էլ ամեն ինչ անում է տարածաշրջանում խաղաղություն վերելու համար, Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերը պաշտպանելու համար, բայց այնուամենայնիվ մենք խոսեցինք նաեւ բանակցությունների մասին, Ֆրանսիայի Հանրապետությունը մեզ պետք է որպես միջնորդ, այլ ոչ թե որպես կողմ։ Եվ կարող եմ մեկ հարցել ռազմական աջակցության հետ կապված, արդյոք պատրաստ է Ֆրանսիան Հայաստանին ռազմական աջակցություն ցուցաբերել, շնորհակալ եմ։ Vous savez, madame, je suis présidente de l'Assemblée nationale. Ես ազգային ժողովի նախագահ եմ, ոչ վարչապետ եմ, ոչ նախագահ եմ երկրի, ուստի չեմ կարող այդ հարցին պատասխանել։